ասում են, Միկին բանտարկյալ այնքան մտերմացավ բանտի տնորենի հետ, որ վերջինս նրա համար դուբլիկատ բանալի սարքել տվեց։ Հարսի շորը առա, մնաց փեսացուել ունենամ ու վերջ։ Մեր ժամանակվա Այբուբենը։ Ապե, այս փողը վերցրու, թող անցնեմ։ Սլամարտը աստիճանաբար հասավ նաև Հայաստան և ինչը ամենակարևորն է, սիրվեց։ Գործ անգամ հասավ նրան, որ մարձերից մեկում որոշեցին կազմակերպել առաջին հայկական սլամարտը։ Դե իսկ դրա համար բնականաբար հարկավոր է լավ ցուլ և գործընթացը մեկնարկեց։ Եկել ենք ձեզանից խնդրելու ցեղական մեկ ցուլիկ։ Ինչ ցուլիկ, մեկ ցուլիկ։ Երեք ընդհանուր ժողովում այս հարցը քննելիս որոշեցինք դիմել ձեր օգնության։ Գեցեք, շատ լավ բան եք մտածել։ Ախր ես մաղուց էի ասում, այսուր են, անհարմար է, այդպես շարունակել չի կարելի, վերջ տուր այդ դրությանը։ Մեքենան էլ բերել եմ։ Խնդրեմ, խնդրեմ Գուրգեն ջան, ես ուրախությամբ քեզ կտանեմ իմ ֆերման, ցույց կտամ կովերի, եզների ցուլերի օրագրերը, ծանոթացնեմ խնամքի ռեժիմին։ Շնորհակալ եմ ընկերնաճարի։ Բայց որ պապս էլ հորս ձեռը բռնած գա, ես ցուլիկ տվողը չեմ։